Համաժողովրդական քվեարկության արդյունքում Բարի Սամարացի ընկերությունը իր արտադրանքի համար ճանաչվել է լավագույնը և արժանացել շուկայի առաջատար անվանակարգին։ Մենք երբեք չենք մոռանում, որ դուք ունեք ընտրություն։ Սա այն ընկերության կարգախոսն է, որը հայրենական շուկայում է շուրջ 2 տասնամյակ։ Բարի Սամարացի ընկերության հիմնադիր տնօրեն Հովհաննես Հովակիմյանի անմիջական ղեկավարությամբ այս առաջատար ընկերությունը սպառողին մշտապես ներկայանում է բարձրակարգ, որակյալ և անվտանգ մսամթերքով։ Արտադրության ընդլայնումն ու ժամանակակից սարքավորումներով վերազինումը, մսամթերքի արտադրության առաջավոր տեխնոլոգիաների ներդրումը տարիների ընթացքում թույլ են տվել ապահովել միայն բարձրորակ արտադրանք։ Պատահական չեն որակի ասպարեզում մինչ օրս ընկերության ստացած բազմաթիվ տեղական ու միջազգային մրցանակները։ Բարի Սամարացի։